Ուրեմն ձեր, ասում են, անմիջապես քթի տակ Բեդու հիվանդանոցի տնօրենը Ավելի գռեհիկ փորձեք ձևակերպել, այդքանը քիչ է։ Ես այդպես եմ ձևակերպում, դուք պատասխանեք ավելի գռեհիկ։ Բայց կարող եք ավելի դոզան մեծացնել։ Ես եմ որոշում ձևակերպում, բայց դա ընդունված է, տիկին Ավենիսյան, եթե ձեզ քթի տակ պատկերավոր ասածը նեղացնում է, ես կարող եմ ասեմ ձեր անմիջական ենթակայության տակ, ձեր Տեսեք ինչքան լավ եք ձևակերպում։ Չէ, ես լավ կարող եմ ձևակերպել, բայց դա չի նշանակում։ Դա չի մեղմում նաև հարցի կարևորությունը։ Ինչպես է ստացվել, որ Վեդի տնօրենը հիվանդանոցի ձեր ենթակայության տակ անմիջապես լինելով շուրջ 140 միլիոն դրամ տանուլ է տվել կազինոյում և դուք դրանից բացարձակ տեղյակ չեք եղել։ Նախ գումարը այդ գումարը չէ և քրեական գործ է հարուցվել և հիմա նախաքննություն է ընթանում և քրեական գործի նյութերում կպարզվի, թե ինչպես է դա հնարավոր եղել։ Բժշկական կենտրոնի ղեկավարությունը փոխվել է, ներկայումս այլ անձ է ղեկավարում, ժամանակավոր պաշտոնակատար է նշանակվել և ըստ էության քրեական գործի շրջանակներում այդ անձը կբնութագրվի ինչ է արել, ինչպես և ըստ էության Ճանաչել եք տվյալ անձին, տիկին նախարար։ Ինչ տնօրենն է իհարկե։ Աչքի է խաղամոլության։ Խաղամոլության։ Այո։ Ինչ էր անցնում։ Կոռուպցիայի կանխարգելման Նման ընթացակարգ չունենք, բայց իհարկե լավ բան եք ասում, կարելի է նախատեսել։ Կարծում եմ կարևոր բան կլինի։ Ձեր ենթակայության տակ գործող կոնկրետ քրեակատարողական բժշկության կենտրոն մարդիկ մահանում են, տիկին նախարար, և ըստ էության արդարադատության նախարարի հետ ես զրուցեցի, ասում է քրեակատարողական հիմնարկը ամեն ինչ արել է։ Բժշկական կենտրոնը պետք է ժամանակին համապատասխան փաստաթղթերը ներկայացնել, որի արդյունքում ենթադրյալ, այսպես ասած, մահը վստահ չեմ, որ դուք ներկայացնում եք այն ինչ որ ասել է արդարադատության նախարարը, ուրեմն տեսեք, չեք տեսնում, տիկին նախարար։ Եթե թույլ տաք պատասխանել, ընդհանրապես հիվանդանոցներում էլ մարդիկ մահանում են։ Բժշկական կենտրոնները և նաև ՊՈԱԿ-ի խնդիրն է ապահովել նոր ստանդարտներով ժամանակակից բժշկական օգնություն, ինչը մենք արել ենք։ Եթե ուրեմն ուզեք, միասին կարող ենք գնալ Արմավիր քրեակատարողական կենտրոն և դուք ձեր աչքով տեսնեք, թե ինչ պայմաններում, ինչ սարքավորումներով և ինչ հագեցվածությամբ բժշկական ծառայություն է մատուցվում մեր ազատությունից զրկված անձանց։ Ես շարունակում։ Այո, ուրեմն ազատությունից զրկված անձանց առողջության մասին, թե նրանց դեղորայքային ապահովման և մասնագիտական նաև ապահովման հեռաբժշկությամբ և նաև քաղաքացիական հիվանդանոցներում չկա մեկ անգամ անձ, որը որ կարիք է ունենում ստանալու Հայաստանում առկա բուժօգնություն և նրան ըստ ընթացակարգերի այդ բուժօգնությունը չի տրամադրվում։ Ըստ էության մենք ունենք նաև հաջորդիվ մեր քայլերն են, այն ստանդարտները, ինչ ապահովել ենք Արմավիր քրեակատարողական կենտրոնում, ապահովել նաև մյուս ՊՈԱԿ-ներում, ինչի շուրջ իհարկե աշխատանքները ընթանում են։ Ես կարծում եմ, որ ծառայությունը ընդհանուր առմամբ վերափոխված է և այո, ընդհանուր մեր աշխատանքները, թե արդարադատության նախարարության և թե առողջապահության նախարարության շարունակական և հետևողական լինելու են, որպեսզի մեր բոլոր տեղերում գտնվող անձինք համապատասխան բուժօգնությունը անհրաժեշտության պարագայում։ Տիկին նախարար, կալանավորներն ասում են, անձամբ ինձ հետ զրույցում, այդ երկու օր առաջ Մայիս Եղոյանն ասել, նախարարը միայն սրտիկներ է շռայլում, բայց իր սրտիկները մեր կյանքը չեն փրկում։ Ես չեմ Եվ ըստ էության կարծում, մեղքի բաժինը գցում են առողջապահության նախարարի վրա, ասում են դիմումները գրում ենք, հիմա ներկայապես Մայիս Եղոյանը ասում է, ես այնպիսի վատ վիճակում եմ, ցավերից գոռում եմ, բայց տիկին նախարարը Ես իմ ձեզ նամակներին չի վստահեցնում պատասխանում։ եմ, ես բոլոր նամակներին անձամբ ծանոթանում եմ, անձամբ ծանոթանում եմ, չկա մեկ անձ, որը ունի օբյեկտիվ բժշկական օգնության կարիք և նրան այդ օգնությունը ցույց չի տրվում, և ես շեշտեմ, որ այդ օգնությունը տրվում է նորագույն սարքավորումներով և լավացված, հագեցված։ Մահացավ։ Անձը անհամատեղելի է եղել Տեսեք, կալանքի հետ, տիկին բժշկական- նախարար։ դա այլ հարց Բարձրաձայնել է, նիստեր Դա չեն եղել, այլ ասում են հարց է։ առողջապահության նախարարությունը, որ ժամանակին գործեր, ժամանակին թղթեր Հարգելի ներկայացրել, չէր գործընկերներ, մահանա։ բժշկական կենտրոններում էլ, աշխարհի լավագույն բժշկական կենտրոններում լինում են մահվան դեպքեր։ Այդպիսին է մարդու կյանքը։ Երբեմն լինում է, որ Մեղքի բաժինը չեք տեսնում։ Ես մեղքի բաժին չեմ տեսնում, որովհետև հենց իմ նախարար լինելու ընթացքում ընթացքում արվել է այնքան աշխատանք, ամբողջական վերափոխվել է այնպիսի ծառայություններ, որտեղ նախկինում ըսկի մկրատ չկար եւ թել չկար եւ անգամ սարքերը, որոնք որ դրված էին, բուտաֆորիկ էին։ Այսօր ես ձեզ հրավիրում եմ միասին գնանք Արմավիր քրեակատարողական կենտրոն եւ դուք կտեսնեք, որ ես որևէ մեղք մեծ հաճույքով։ Իսկ գնալու եք քննարկմանը, որ բժիշկները դժգոհ են ապահովագրությունից ազգային ժողովի Ես նման քննարկման կարիք չեմ տեսնում, ես ամեն օր բժիշկների հետ քննարկում անցկացնում եմ։ Այսինքն ընդդիմության նախաձեռնության ազգային ժողով չի գնալու։ Zoom հանդիպումներ ենք ունենում, ես լինում եմ բոլոր բժշկական կենտրոններում եւ անձամբ էլ բոլոր բժիշկներին, ով որ որևէ հարց ունի իր վարձատրության հետ կապված, հրավիրում եմ։ Տիկին Ավանեսյան, ակցիա էին արել մարդիկ ազգային ժողովում, դուք այդ մարդկանց չեք ուզում պարզաբանումներ ներկայացնել։ Ազատ են անել ցանկացած տեղ ակցիա։ Բայց հարցեր ունեն ձեզ։ Ինձ հարց չեն ուղղել, գիտեք։ Անձանցից մեկը հասարակական խորհրդի անդամ է, դրանից ակցիայից մի քանի օր թե մի քանի ժամ հետո եղել է նախարարությունում եւ մեկ հարց չի բարձրացրել։ Տիկին նախարար, անդրադառնալով նաև մեկ հարց բժշկական կենտրոնի տնօրենի, չնայած ասում եք, որ քննությունները ընդհանուր կպարզվի, բայց այդուհանդերձ խնդրահարույց չէ, որ բժշկական կենտրոնի տնօրենը ինչպես է կարողացել պետական բյուջեի գումարները կանխիկացրել է, ինչպես է կարողացել այդ ամենը անել, օրինակ հաշվապահի համար ինչ-որ խնդիր չի հանդիսացել կամ եւ եթե չեմ սխալվում, դեպքը տեղի ունեցել փետրվարի 18-ին եւ միայն հիմա է լրատվամիջոցներում հայտնի դարձել։ Դե այդպես բան, երբ որ տեղի է ունեցել, քրեական գործը հարուցվել է, նա աշխատանքից ազատվել է եւ քննություն է գնում։ Դե հիմա լրատվականները երբ են տեղեկացել, դա ինչ հարց է։ Ոչ, չէ, ձեզ եմ հարցնում, երբ են տեղեկացել, այլ ասում եմ լրատվամիջոցները դրա մասին հանրայնացրեցին, տեղեկացավ հանրությունը, բայց ձեզ համար դա խնդրահարույց չէ, որ ԲԿ-ի տնօրենը պետբյուջեի գումարներն է կարողացել Իհարկե խնդիր է եւ շատ մեծ խնդիր է եւ այո, լրացուցիչ ուրեմն ֆինանսական միջոցների փոխանցումների իրականացման մասով մենք հաջորդիվ այլ գործիքներ ենք ներդնելու, որ մի քանի հոգիներ, այո, մի քանի հոգի միաժամանակյա պատասխանատվություն կրեն ամեն կոպեկի համար։ Այստեղ քրեական գործ կա հարուցված, սա նշանակում է, որ նորմալ վարքագիծ չի եղել եւ քրեորեն պատժելի արարք է իրականացրել։ Սա շատ մեծ խնդիր է եւ ես կարծում եմ, որ ինքս էլ հետեւողական եմ լինելու, որպեսզի բժշկական կենտրոնին հասցված վնասը օր առաջ վերադարձվի։ Դուք լրատվամիջոցներից եք տեղեկացել, տիկին Ավանեսյան, թե դուք նախապես գիտեիք այս դեպքի մասին։ Հարգելի գործընկերներ, երբ է ազատվել այդ անձը աշխատանքից։ Այդ ժամանակ արդեն դուք տեղյակ եք, թե ինչքան ինքը գումարներ է վատնել։ Այսինքն այդ Երբ որ տեղեկացել են, քրեական գործը հարուցվել է, անձը ազատվել է եւ ընթանում է նախաքննություն։ Այն, որ այսօր եք այդ մասին հարցը տալիս, նորմալ է, էլի նորմալ է, նոր եք տեղեկացել, նոր եք տալիս։ Ես այսօր չեմ տեղեկացել։ Այդ է հարցը։ Տիկին Հովհաննիսյան, այդ ապահովագրության շրջանակներում ես գիտեմ, որ սահմանափակումը դրվել է, որ ապահովագրված անձինք կարող են նեղ մասնագետին դիմել տարին երկու անգամ։ Ճիշտ է դա ասում։ Այսինքն, եթե առաջ այդ պատվերով քաղաքացին կարող էր բազմաթիվ անգամներ, հա, քանի կարիքը կար դիմել, հիմա սահմանափակվել է երկու անգամ հնարավորություն։ Հիմա չի սահմանափակվել, այդ պատվերի շրջանակներում էլ մեր ընթացիկ մենք որոշակի ծառայությունների վրա, օրինակ, համակարգչային շերտագրման վրա էլի դրել ենք տարեկան սահմանափակումներ, որովհետև ընդհանուր առմամբ ապահովագրական համակարգը այդպես է գործում։ Պիտի անպայման ունենա որոշակի առավել օգտագործման շրջան։ Այո, ամեն, ես շարունակեմ եթե թույլ տաք։ Ամեն ուղղությամբ նեղ մասնագիտական խորհրդատվության վրա, այո, ունենք տարեկան երկու անգամ հնարավորություն, որը փոխադրվում է ապահովագրության շրջանակներում։ Նույնպես ունենք նաև այլ ծառայությունների վրա, որոնք որ տարեկան որոշակի քանակով կարող են իրականացվել։ Սա նորմալ եւ ճիշտ ընթացակարգ է։ Եթե մեր ապահովագրական փաթեթի արժեքը հետագայում վերանայվի կամ ընդհանուր առմամբ փոփոխություններ լինեն եւ մենք կարիքը գնահատենք սրա, գուցե հետագայում լինեն վերանայումներ։